Ամեն տարի մայիս ամսվա առաջին շաբաթը Եվրոպայի սրտաբաների միության կողմից նշվում է որպես սրտային անբավարարության իրազեկման շաբաթ։ Սրտային անբավարարությունը բավականին տարածված բարդությունն է հանդիսանում տարբեր սիրտանոթային հիվանդությունների և հիմնականում սրտի իշեմիկ հիվանդության, և պետք է նշել, որ ազգաբնակչության շուրջ 3-4% տառապում է սրտային անբավարարությամբ, իսկ տարեց ազգաբնակչության 75 տարեկանից բարձր ազգաբնակչության 15-20% տառապում է սրտային անբավարարությամբ, սակայն խնդիրը կայանում է նրանում, որ հիվանդների մի մասը ունենալով այս կամ այն կերպով քողարկված, այսպես գանգատներ, սիմպտոմներ, իրենք տեղեկացված չեն, որ ունեն այս հիվանդությունը և կարող են ամիսներ, տարիներ շարունակ, ուրեմն առանց բուժման, առանց հսկողության բժշկի մնալ և արդեն իսկ ավելի ծանր վիճակում դիմեն հիվանդանոց, և այս հիվանդության մահացությունն է բավականին բարձր, սրտային անբավարարությունը համարվում է այսպես կոչված, ոնց որ ասում ենք, օնկոլոգիան սրտաբանությունում, այսպես չակերտավոր, որովհետև հիվանդների շուրջ 40%-ը մահանում է հինգից սիմպտոմները ի հայտ գալուց հետո 5-7 տարվա ընթացքում, այսինքն չնայած նրան, որ մեծ հսկայական առաջխաղացում կա այս հիվանդության բուժման մեջ վերջին 2 տասնամյակում, ինչպես դեղորայքային, այնպես էլ տարբեր սարքերի միջոցով իմպլանտացվող, բայց այնուամենայնիվ դեռևս մահացությունը մնում է բավականին բարձր, և այդ տեսակետից այս շաբաթը, մայիսի առաջին շաբաթը իրազեկվելու գանգատների ուրեմն ավելի տեղեկացվելու կարևորությունը շատ կարևոր է, մասնավորապես տարեցների շրջանում, և շատ կարևոր է, այդ գանգատները այս հիվանդության բազմաբնույթ են, շատ այսպես սպեցիֆիկ չեն, բայց այնուամենայնիվ մի քանի սիմպտոմներ կան, գանգատներ կան, որոնց ի հայտ գալը ուրեմն անպայման պետք է հիվանդին այսպես համար ահազանգ լինի, որ ինքը դիմի բժշկի և հետազոտվի, և հետազոտությունների միջոցով շղթվի կամ ուրեմն հաստատվի սրտային անբավարարության առկայությունը։